եթե վերցնենք մենք այն, որ նախորդ հանդիպումների ժամանակ ադրբեջանական կողմը եւ արցախյան կողմը իրար հակասող լուր տվեցին եւ ամենայն հավանականությամբ իմ համոզմամբ ադրբեջանը ապատեղեկատվություն տարածեց, թե իբր թե քննարկվել են ռեինտեգրացիայի հարցերը եւ դրանից հետո ինչ որ ձևաչափով, եթե թեկուզ այդ նույն ձևաչափով հանդիպել է, ինձ թվում է անիմաստ է, քանի որ ադրբեջանի նպատակը բոլորս գիտենք, բոլորիս հայտնի է. Եթե չկա միջազգային երաշխիքներ, միջազգային հարթակներում ձևավորված, ինչպիսին ԵԱԿ Մինսկի խումբն է, նման հարթակներում չի քննարկում եւ չի բանացում հարցերը, մենք տեսնում ենք, որ ադրբեջանի համար ամենաբարձր ասիանի որոշումները ընդհուպ կյանքի չի կոչվում. Որևէ ակնկալիք չեմ կարծում, որ պետք է ունենանք, որ ադրբեջանի հետ հանդիպումների ժամանակ կարող է ինչ-որ հարց շտկվել։ Ադրբեջանի ահաբեկչական քաղաքականությունը դա հակասում է միջազգային նորմերին, եւ դա ինչքան շուտ հասկանանք մենք բոլորս, այնքան ավելի շուտ կսկսենք աշխատանքները միջազգային հարթակներում ձևավորել, սկսել բանակցությունները եւ առաջ գնալ։ Բայց քանի մենք կսպասենք ադրբեջանի հրավերներին կամ չգիտեմ նախորդ ձևաչափերով նմանատիպ հանդիպումներին, որոնք արդյունքներ չեն տալիս, ժամանակի կորուստ է եւ դրանից դուրս է ոչ միայն իշխանությունները, ցավոք սրտի ամբողջ հանրությունը։